Ազգային ժողովի հանձնաժողովները սկսել են քննարկել 2025 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Հանձնաժողովներում քննարկումներից հետո այն կքննարկվի նաև խորհրդարանի նստաշրջանում։ Այսօր խորհրդարանում է Նիկոլ Փաշինյանը, մասնակցելու բյուջե 2025-ի քննարկումների մեկնարկին։ Գլխավոր դատախազությունը հաղորդագրություն է տարածել հոկտեմբերի 27-ի գործով 2019-ից 24 թվականների ընթացքում կատարված վարութային գործողությունների մասին։ Նշվում է, որ տուժողի իրավահաջորդ Անահիտ Բախշյանի բողոքի հիմքով վերսկսված քննության ընթացքում ծմահ դատապարտյալ Նաիրի Հունանյանը հարցաքննվել է և հանգամանքների վերաբերյալ ցուցմունքներ տվել։ Հարցաքննվել է նաև ահաբեկչական խմբի անդամներ՝ դատապարտյալներ Կարեն Հունանյանը, Դերենիկ Բեջանյանը և Աշոտ Կնյազյանը։ Համապատասխան քրեակատարողական հիմնարկներից արգրավվել են խմբի մյուս անդամներ՝ Էդուարդ Գրիգորյանի, Վրամ Գալստյանի և Համլետ Ստեփանյանի անձնական գործերը։ Նրանց մահվան պատճառների վերաբերյալ մի շարք հարցեր պարզաբանելու համար նախաքննությունն ընթացքի մեջ է։ Հյուսիսարև ճանապարհի քաջարանագարակ հատվածում մեկնարկել են մեղրին շրջանցող տրանսպորտային հանգույցի բետոնապատման աշխատանքները։ Տեղեկացնում է ճանապարհային դեպարտամենտը, քաջարանագարակ 32 կիլոմետրանոց ճանապարհահատվածում նախատեսվում է կառուցել 17 կամուրջ, 2 թունել, 5 տրանսպորտային հանգույց։ Հայաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է, որ չի ճանաչում հոկտեմբերի 26-ին երկրում անցկացված ընտրությունները, նա նշել է, որ տեղի են ունեցել ռուսական ընտրություններ, նոր տեխնոլոգիաներ են օգտագործվել կեղծիքների համար։ Ըստ երկրկենտրոնական ընտրական հանձնաժողովի իշխող վրացական երազանքը ստացել է ձայների 54.8%-ը։ Խորհրդարանի անցողիկ շեմը հաղթահարել են նաև 4 ընդդիմադիր ուժեր։ Ընդդիմադիր երկու կուսակցությունները հայտարարել են ընտրությունների արդյունքները չընդունելու, մանդատները չվերցնելու և ակցիաներ սկսելու մտադրության մասին։ Միջազգային դիտորդները հայտարարել են, Վրաստանի խորհրդարանական ընտրություններն անցել են անհավասար պայմաններում, ճնշումներով և լարվածությամբ, սակայն ընտրողներին առաջարկվել է լայն ընտրություն։ Նշվում է, որ գործընթացն անբավարար էր ընտրությունները միջազգային ժողովրդավարական սկզբունքներին համապատասխանեցնելու համար։ Թբիլիսիում հրավիրված ասուլիսում ԵԱՀԿ առաքելության ղեկավար Պասկալ Ալիզարը նշել է, որ բացահայտվել են քվեարկության գաղտնիության սկզբունքի խախտման փաստեր, քաղցարայողների նկատմամբ ճնշումներ։ Եվրախորհրդարանի պատվիրակության ղեկավարն էլ խորը մտահոգություն է հայտնել Վրաստանում ժողովրդավարության հետ ընթացի կապակցությամբ։ Եվրամիությունն ու Միացյալ Նահանգները կոչ են արել հետաքննել Վրաստանում ընտրախախտումների դեպքերը։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին Իսրայելի հարվածները սխալ հաշվարկ է անվանել, իսկ Իսրայելի պնդումները, թե հաջողությամբ նպատակային և ճշգրիտ հարվածներ են հասցրել Իրանի ռազմական օբյեկտներին, չափազանցված հայտարարություն որակել։ Տեհրանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին կոչ է արել արտահերթ նիստքում արել դատապարտելու Իսրայելի գործողությունները։ Իսրայելն ավիահարվածները հասցրել Իրանին ի պատասխան այս ամսվա սկզբին իրանական հարձակումների։ Հաղորդում է 4 զոհի մասին, Տեհրանի շրջակայքում և երկրի այլ շրջաններում թիրախավորվել են ռազմական օբյեկտներ։ Հոկտեմբերի 30-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստք անցկացվի Ուկրաինայում տիրող իրավիճակի հարցով, խորհրդում նախագահող Շվեյցարիայի մշտական ներկայացուցչությունը հայտնել է, որ հանդիպման խնդրանքով դիմել է Ուկրաինան, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Ճապոնիայի, Կորեայի Հանրապետության, Սլովենիայի և Մալթայի աջակցությամբ։ Միաժամանակ Ռուսաստանի ներկայացուցչությունը խնդրել է հոկտեմբերի 31-ին անվտանգության խորհրդի նիստ անցկացնել Ուկրաինային արևմտյան զենքի մատակարարման և դրա հետևանքների վերաբերյալ ուկրաինական ճգնաժամի խաղաղ կարգավորման հեռանկարների համար։